Ողջույն։ Ուրեմն Facebook-ն եմ դիտում, պարապ էի մնացել, ինչ-որ մի բան էի կարդում։ Սկսում ես էջը թերթել, որ քեզ բերի հաջորդ տեսարանը, հաջորդ ռիլը, հաջորդ պատմությունը։ Աչքիս ընկնում է, երևի դուք էլ եք նկատել, այդ ուրախ ավտոբուսը։ Այդ խելքից պակասները, որ այդտեղ քեֆ են անում, պարում են ավտոբուսի մեջ, նիկոլականների ՔՊ-ի ավտոբուսը, Սիսիան են գնացել, Գորիս են գնացել, ու ակամայից մտածում ես, նայում ես, մտածում ես, այս մարդիկ ինչի վրա են սենց ուրախացել։ Պիրաժկին կերել են, աշտարակի սուջուխը կերել են, թթու լավաշը կերել են, կուկուրուզը կրծել են, երկիրը հասցրել են կործանման եզրին ու քեֆ են անում։ Դուք էլ իսպես երևի անկասկած նայում եք և զայրանում եք, բայց մի զայրացեք։ Պարզապես եղեք խելացի, համախմբված և հավատացեք ինձ, հունիսի 8-ին, երբ որ արթնանաք, այս տկարամիտը որ ասում է, ովքեր եթե քնեն, կարթնանան ուրիշ երկրում, այո, հունիսի 8-ին, երբ որ արթնանաք, կտեսնեք այդ ավտոբուսից ոչ ոք չի մնացել։ Մենակ Նիկոլն է, մեկ էլ երևի մեկ կամ երկու հոգի կողքը կանգնած են էլ, որ իրանք էլ են շփոթվել, չեն հասցրել փախնել։ Այդ ավտոբուսում գտնվող այդ անդեմք, առանց անուն, առանց հայրանուն, առանց վերնագրի, առանց ազգանունի, կոճակ սեղմողներից ոչ մեկ չի մնալու, հավատացեք ինձ, բոլորը փախնելու են։ Երևանից, Հայաստանից ընդհանրապես փախնելու են, չեն երևալու, կորելու են, քաղաքական դաշտից վերանալու են։ Մնալու է միայն Նիկոլը ու կարող է Ալեն Սիմոնյանը, շատ հնարավոր է նորից մեկը։ Այդ երկուսն էլ կարող է ասես մտածեն, թե էս ուր գնացին, էս ուր փախան, էս մեզ թողեցին, էս մենք չենք մնացել ու մի շաբաթ հետո իրանք էլ կորեն։ Հələ Նիկոլն էլ Աստված գիտի։ Էնպես որ բոլորիդ կոչ եմ անում, եղեք խելացի, եղեք համախմբված, եղեք միասնական, հույս ունենամ, որ միասնական ճակատով հանդես կգան բոլոր ընդդիմադիր ուժերը մեկ ճակատով, մեկ խմբակցությամբ։ Եվ ամսի 8-ին իսկապես մենք կարթնանանք մի լավ նոր Հայաստանում, որտեղ չի լինի ՔՊ, չի լինի իշխանություն, չի լինի Սերժի համար կարած կոստյումը, այլ կլինեն նոր ուժեր, նոր մտածելակերպ, իսկապես կլինի հուսալի ապագա մեր, ձեր երեխաների համար, մեր հայրենիքի համար և ամուր սահմաններ։ Խելացի եղեք, համախմբվեք, եկեք միասին համատեղ ուժերով ազատվենք այդ գժերի ավտոբուսից, այդ տգետ, այդ տխմար, այդ դավաճան, այդ, ես չգիտեմ, վախկոտ, այդ մանրահոգի, կոռումպացված բնակարաններ գնող, տներ գնող, այդ, չգիտեմ, այն ինչ որ կարելի է թվարկել։ Ազատվենք դրանցից, այդ ավտոբուսից, այդ ուրախ ավտոբուսից։ Ամենայն բարիք ձեր բոլորիդ։